ureman hayrur darva mecinçbes geseyi ani manvelyan anunov sargavakuhi sarpazan hor tseramp sargavakakan asichan gestana inchvor batmagan kail gella zamanagagits arti hayi geghetsvo batmutyan mecha bayts anshush 20-rd tarə yete nagadi unenank kdestenk vor tsegaspanutyan batcharov ինչպես հոգևոր մշակութային ժառանգությունը ամբողջ փճացավ, այնպես նաև ուսանոցները փճացան եւ այդ ավանդությունը հետս հետ է իր տեղադրության մեջը չեզոքացավ։ Այսօր եպիսկոպոսը ինչպես սարգավակ, այնպես նաև սարգավակուհի գծերնատր է։ Սարգավակուհի համար պայմաններ կան։ Պետք է այդ պայմանները անցը լրացնե, վարկ ու պարկը շատ կարևոր է, նվազագույն գիտելիքները շատ կարևոր են, պատրաստությունը շատ կարևոր է, որովհետև վերջավորության եկեղեցվո մեջը իր ծառայությունը պիտի բերե ավետարան գարտալով, վերաբերում կատարելով, խնգարգություն կատարելով, ինչպես սարգավակին, այնպես նաև սարգավակուհին նույն այդ կորզնական պետք է տվյալներով անցնի յուրաքանչյուր անց։ Ինչպես կսեի, այսօրվան սարգավակուհին եւ անցյալին սարգավակուհին նույնը չէ, անցյալին վանկերու մեջ, ուսանոցներու մեջ, ցերակիրները ընդօրինակելով, մգրդյալին նաեւ մարմինը լվալով, եթե անիգա չափահաս գինե նույնպես, իսկ այսօր արդեն սարգավակուհին դարբեր նշանակություն ունի մեր եկեղեցվո մեջ, իր ծառայությունը բերելով, ինչպես անցյալին աղոթական կյանքով ուսանոցներու մեջ, այսօր շատ ավելի արդակին, շատ ավելի ինչ-որ սարգավակը կկատարե նույն այդ ծառայությունը կբերե մեր եկեղեցվո մեջ։ Ուրեմն գուզեմ եզրակացնել սարգավակուհի հետ այս ուսումնասիրությունը։ Մեկ բան պետք է հստակելա, որ գանանց սարգավակությունը պետք չէ շփոթել գանանց քահանայության հետը։ Ճիշտ է, ինչպես գինը, այնպես նաև այր մարդը ըստ Աստծո խոսքին, Աստվածաշունչին հավասար են։ Ադորամար Աստվածը սավ դիրեցեք աշխարին և չսավ դիրե, այսինքն միան աթամին հրահանգ չդվավ, այլ համահավասար։ Անոր համար հավասար իրավունքներ ունի գինը և այրը այս աշխարի մեջը, բայց եկեղեցական ասպարեզեն ներսը, գանանց սարգավակությունը թույլատրելի է, իսկ գանանց քահանայությունը մեր եկեղեցվո մեջը և այլ քրիստոնյա եկեղեցիներու մեջը դագավին արգելված է և ընդհանրացած չէ։ Բայց այսօր մեր եկեղեցվո մեջը ունինք սարգավակուհի։ Օրինակի համար, եթե երբեք դուք երթակ լիբանան թռչնոցվույն, անցյալին կտեսնեք նաև քույրեր, որ մեծիդանն գիլիգիո կաթողիկոսության հովանավորությունը վայելող այդ հաստատությունը քողի դվչություն կատարված է երջանկահիշատակ Քարեքին II կաթողիկոսի օրով, և այսօր արդեն այդ հոգևոր ավանդությունը ձևոմը վերագենտանացած է, բայց պետք եղած ընդարացումը չէ ունեցած։ Բայց մեկ բան հստակ է, որ սարգավակուհիները այսօր դարձյալ ներկա են մեր եկեղեցվո մեջ շատ քիչ տոկոսով, ընդհանրապես ընդարացածը այր ծառայությունն է, այր մարդոց ծառայությունն է։